Եկել ենք Օդեսայից, Ուկրաինայից։ Եկել ենք մեր ուժեղ Հայաստանը բռնելու, մեր Սամվելի կողքին լինենք։ Այսինքն հզոր մարդ, որ այսօր կարացե օտար երկրում կառուցել ամեն ինչ, լսեցիք քանի տեղով ունենք մեր հայկական հայու ձեռով սարքած բիզնեսը, որ մարդիկ աշխատում են։ Ասում են ռուսամետ, ասում են ինձ, ես Ուկրաինայից եմ եկել, Օդեսա քաղաքից։ Ես լինելու եմ Սամվել Կարապետյանի կողքին, իմ հայ ազգի կողքին, իմ եկեղեցու կողքին։ Դուք ունեք ընտրելու իրավունք անձամբ, մասնակցելու։ Այո, այո, բա ոնց հա, ունենք, երկքաղաքացի ենք, իմ երեխեքի հետ եկել ենք ստեղ։ Անհանգստություն չունեք, որ այս իրավական խոչընդոտներ կլինեն կապված։ Չէ, մենք վախկոտ չենք, եթե կարացել ենք դրսում կազմակերպել ու սարքել հայ օջախ, հայ տուն, հայ եկեղեցի, իմացեք Օդեսայում ինչ ա սարքված ու ինչ կա։ Իմ հայրենի հողի